Չնայած Բաքվի ուղիղ պահանջներին իշխանությունը շարունակում է պնդել նոր սահմանադրություն ընդունելու մտադրությունը Ադրբեջանի պահանջը չէ։ Միշտ ասելու են բաներ, որոնք որ Հայաստանի վնաս են տալիս։ Հստակ պատասխան չկա այդուհանդերձ կհանվի արդյոք սահմանադրությունից անկախության հռչակագիրը։ Որոշում կայացնողը լինելու է Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Երևանի ավականին արտահերտ նիստում կքննարկի ընդդիմադիր 5 անդամների, այդ թվում նախկին քաղաքապետ Հայկ Մարությանին մանդատից զրկելու հարցը, ինչպես մի շարք կարևոր հարցերում այստեղ էլ հանրային ձայնի դիրքորոշումն է վճռորոշ լինելու։ Իշխողուժը կալանքից ազատելու երաշխավորություն կներկայացնի կոռուպցիոն չարաշահումների գործով մեղադրվող Սիներջիի աշխատակիցների համար։ Մյուս մեղադրյալները պաշտոնյաներ են, որոնք կամ տնային կալանքի տակ են, կամ ազատության մեջ։ Երևանի քաղաքապետարանը այսօր հրապարակեց տրանսպորտային նոր համակարգի նախնական գնացուցակը։ Ըստ այդ նախագծի տրանսպորտը կթանկանա։ Դեռ թող ամսական վերցնեն, թող երամսյակային վերցնեն։ Մեկ տարվա քարտը կարժենա ավելի քան 100 000 դրամ, մեկ օրվանը մոտ 300 դրամ։ Շատ համեստ հաշվարկներով։ Հայոց թե Հայաստանի պատմություն կոչվի դասագիրքը, դրանից ըստ կրթության նախարարի բովանդակությունը չի փոխվի։ Բովանդակությունը նույնն է անկախ անվանումներից։ Այսօր խորհրդարանում կրքերը թեժ էին։ Դրան ասի, հասանքի չեք։ Անդիմությունը փորձում էր հասկանալ, ինչու Մովսես Խորենացու մտքով չանցավ հակադրվել հայոց պատմությանը։ Եվրամիության արտաքին քաղաքականության պատասխանատու Ջոզեփ Բորելը Կիևում է՝ վիրուսելի անսասան աջակցությունը Ուկրաինային հայտնելու համար։ Այսօր Ստամբուլում դատարանի շենքի մոտ ահաբեկչության փորձի հետևանքով 6 մարդ է վիրավորվել, հարձակվողները 1-ին և 1 տղամարդ սպանվել են։